Իր մեդիայի եթերում երկրի հյուրասրահն է, բարև ձեզ։ Այսօր մամուլի ասուլիսով է հանդես եկել երկրորդ նախագահ Ռոբերտ Խոչերյանը, խոսել է արտաքին և ներքին մարտահրավերներից, պատասխանել է նաև լրագրողների հարցերին։ Այն ներկայացնում ենք ամբողջությամբ ձեր ուշադրությանը։ Երեք հիմնական բաղադրիչ անվտանգության հարցերում դա սեփական զինվաճուժերն են, եւ առաջերդին բանակը, երկրորդը Հայաստանի համար դա ՀԱՊԿ-ն է, կոլեկտիվ պայմանագիրը, կազմակերպությունը անվտանգության հարցերի կարգավորման ուղղված, եւ երրորդը երկկողմ հարաբերություններն են Ռուսաստանի հետ, երեք պայմանագրերն են, որոնք կարգավորում են ռուսական զինվորական բազա եւ ընդհանրապես համագործակցությունը ռազմատեխնիկական ոլորտում։ Ուրեմն առաջի բաղադրիչի վերաբերյալ սեփական բանակը դա փաստ է այսօր ի վիճակի չի ինքնուրույն պաշտպանել Հայաստանի Հանրապետության սահմանները եւ անվտանգությունը։ Եվ այս ավելի քան մեկ տարվա ընթացքում, որ անցել է պատերազմից հետո, չի արվել գրեթե ոչինչ, բանակի մարտունակությունը եւ բանակի սպառազինության առումով հնարավորությունները վերականգնելու գոնեղությունը։ Սա փաստ է։ Եվ նոյեմբերին անցած տարվա Սիսիանի դեպքերը վառապացույցն է, իսկ վերջերս այդ $300-400 դոլարանոց լրտեսների բացահայտումները խոսում է ուղղակի բարոյահոգեբանական վիճակի մասին նաև մեր զինված ուժերը։ Հաստատված բյուջեն բանակին որևէ հույսներ չի շնչում, որ մոտակա ժամանակներում այս տեմպերով կարելի ինչ-որ բան փոխել։ Կառավարությունը բավարար ուշադրություն չի դարձնում, տպավորությունը այնպիսին է, որ մարտունակ բանակ այս իշխանությանը պետք չէ։ Նույնիսկ երբ դատախազների թոշակներ են ավելացնում, մոռանում են, որ կան սպաններ, որոնց այսպես ասենք խարախուսելը եւ վերաբերմունքը, որոնց նկատմամբ ցուցաբերելը այսօր շատ ավելի կարեւոր է Հայաստանի Հանրապետության համար։ Հիմա երկրորդ բաղադրիչը դա ՀԱՊԿ-ն է։ Երևի հունվար ամսին դա ամենից հաճախակի, այսպես քննարկվող թեման է եղել, թե ՀԱՊԿ-ը կա, թե չկա, մեռած է, մեռած չի եւ ինչի ՀԱՊԿ-ը չմիջամտեց, երբ հարձակում եղավ Հայաստանի վրա։ ՀԱՊԿ-ը որպես կազմակերպություն ստեղծվել է 2002 թվականին, մինչ այդ եղել է պայմանագիր Տաշկենտում ստորագրված, իսկ 2002 թվականին ձևավորվել է որպես կազմակերպություն, ես նախագահ այն ժամանակ եւ բավական լավ տիրապետում եմ ամբողջ այսպես մոտիվացիոն հարցերը, որոնք դրդեցին երկրի ղեկավարներին ստորագրել այդ պայմանագիրը։ Ունի երեք ուղղություն ՀԱՊԿ-ը, դա այսպես երեք վեկտոր. Ռուսաստան-Բելարուս, դա արևմտյան ուղղությունն է, Հարավային Կովկաս, Ռուսաստան-Հայաստան, եւ Ռուսաստան եւ Կենտրոնական Ասիայի երկրները։ Սպառնալիքները անվտանգային տարբեր էին այդ երեք ուղղություններով, շատ դեպքում իրար հետ ուղղակի չառնչվող, բայց ըստ էության այս ամենը ամփոփված է մենք կազմակերպության մեջ, քանի որ կենտրոնական դերակատարությունը Ռուսաստանինն էր, եւ Ռուսաստանը բոլոր այդ սպառնալիքների նկատմամբ շատ զգայուն էր, բայց ընդհանրապես ՀԱՊԿ-ը սա է։ Հիմա փորձեք գնահատել մեր վիճակը այս ՀԱՊԿ-ի կոնտեքստում։ Մենք ունենք սահման 4 երկրների հետ, չեմ կարծում, որ որը ողջամիտ մարդ մտածում է, որ մենք սպառնալիք ունենք հարձակման Վարաստանի կամ Իրանի կողմից։ Ուրեմն մնում են երկու երկիր՝ Ադրբեջան եւ Թուրքիա, եւ ակնհայտ է, որ սա լրջագույն սպառնալիք է Հայաստանի Հանրապետության համար։ Եվ կա եւս մեկ ուրիշ փաստ, որ և Թուրքիայի հետ, և Ադրբեջանի հետ ՀԱՊԿ-ի բոլոր երկրները, բացի Ռուսաստանից, առանձին կտրվածքով նայենք,
ունեն շատ ավելի ջերմ հարաբերություններ, շատ ավելի ծավալուն հարաբերություններ բոլոր ոլորտներում, բոլոր ոլորտներում, տնտեսական ծավալներ, միջպետական շփումներ, միջպետական պայմանագրային բազա, մշակութային եւ այլ եւ այլ բոլոր ոլորտներում։ Ավելին, Թուրքիայով Ադրբեջանի հետ նաև մաս են կազմում մեկ այլ կազմակերպության թուրքախոս մի մասը այդ պետությունների, կենտրոնական Ասիայի պետությունների։ Եվ ազնական շփումների մակարդակով նաև այդ պետությունների առաջնորդները շատ ավելի մտերիմ են Ադրբեջանի նախագահի հետ։ Հետևաբար մտածել, որ որևէ կերպ ՀԱՊԿ-ը կարող է արձագանքել մեր վրա այդ արձակմանը, կլներ միամիտություն։ Ուղղակի դա բացառվում է։ Եվ խոսքը նրա մասին չի, որ ՀԱՊԿ-ը մեռած կառույց է, չի, լավ էլ աշխատում է այնտեղ, որտեղ բոլորի շահերը համընկնում են, եւ աշխատեց Ղազախստանի պարագայում։ Սա փաստ է, եւ մենք ուղղակի այս փաստի հետ պետք է հաշվի նստենք։ Մնալ փաստը ՀԱՊԿ-ում, թե չմնալ, իհարկե մնալ, առաջինը չկա այլ կառույց, որը կարող է փոխարինել ՀԱՊԿ-ին, եւ երկրորդը այդ կազմակերպության շրջանակներում կան բազմաթիվ պայմանագրեր, որոնց շրջանակներում մեր նաեւ համագործակցությունը Ռուսաստանի հետ ռազմատեխնիկական ոլորտում ինչ-որ չափով կարգավորվում է։ Հիմա երրորդ բաղադրիչը անվտանգության, դա Ռուսաստանի հետ մեր հարաբերություններն են։ Եվ այսօր միայն այս գործոնն է այն երաշխիքը անվտանգության ոլորտում, որը գործում է Հայաստանի Հանրապետություն տարածքում։ Այսօր սա գործող հանգամանք է, բայց այս պատերազմը բացահայտեց այստեղ որոշ հարցեր, որոշ պրոբլեմներ, ավելի ճիշտ կասեմ։ Առաջինը, Ռուսաստանի հետ սահմանի բացակայությունը ցույց տվեց Ռուսաստանի միջամտության եւ օժանդակության հնարավոր, այսպես ասենք, որոշակի լիմիտներ։ Մինչ այսօր պատասխանը չկա, թե ինչու Վարաստանի օթային տարածքը փակ էր բեռնափոխադրումների համար, ռազմական բեռնափոխադրումների համար։ Մեր իշխանությունները հաշվարկել են, որ կարող այդ տարածքը փակ լինի, թե չեն հաշվարկել, թե իրենց համար էլ էր սա անակնկալ։ Մինչ այսօր պատասխանը չկա, թե ինչի պատերազմի առաջի երկու շաբաթվա ընթացքում Իրանի օդի տարածքը ևս փակ էր, եւ այս երկու գործոնը շեշտակի ազդեցություն ունեցավ պատերազմի արդյունքների վրա, սա ևս փաստ է։ Հիմա եթե չեն հաշվարկել, մեկ մեղադրանք կարող է առաջադրել, եթե հաշվարկել են, այնուամենայնիվ 20 թվականի ամռանը գնացել են թաուշում, այսպես կոնֆլիկտ հրահրելու, սա մեկ ուրիշ, այսպես մեղադրանք կարող է առաջացնել այս իշխանությունների նկատմամբ, բայց սա փաստ է։ Հաջորդը, Ռուսաստանի միջնորդ լինելը Ղարաբաղյան կարգավորման մեջ որոշ չափով, ես կասեի նույնիսկ էականորեն, սահմանափակում է Ռուսաստանի այսպես ազատության, քայլել, ձեռնարկելու ազատության, ազատությունը, սա ևս փաստ է։ Եվ երրորդ հանգամանքը, որը բացահայտվեց այս պատերազմի ընթացքում, դա Թուրքիայի դերակատարության շեշտակի աճը Հարավային Կովկասում։ Հիմա ընդհանուր այս երեք բաղադրիչները, եթե մենք մեկ կոնտեքստում նայենք, իհարկե պատկերը տխուր է։ Մենք պետք է ստեղծել ըստ էության գրեթե զրոյից նոր ռազմաարդյունաբերական կոմպլեքս։ Հակառակ դեպքում մենք նույնատիպ խնդիրների առջև անպայման կանգնելու ենք։
Հիմա հարց է առաջանում, այս ամենը մենք իրականում ինքնուրույն անել թե ոչ։ Պատասխանը միանշանակ է ոչ։ Եվ պետք է հասկանալ, ինչ չափով է Ռուսաստանը պատրաստ այս ծավալի օժանդակություն և համագործակցություն ունենալ Հայաստանի Հանրապետության հետ։ Համոզված եմ, որ դա հնարավոր է։ Կասկածում եմ, որ մեր կողմից այդպիսի ազդակներ և այդպիսի խնդրանք գոյություն ունի։ Եվ իհարկե պետք է հասկանալ այն, ինչի մասին արդեն ասացի, օթային տարածքը։ Մենք ապագայում կարող ենք ևս ունենալ լիարժեք այսպես շրջափակում օթային, թե սա ուղղակի ինչ-որ դրվակ էր, որը պետք է և ի վիճակի ենք մենք շտկել, խոսքը գնում է Վրաստանի օթային տարածքի մասին։ Այդպիսի խնդիրներ ես երբեք չեմ ունեցել իմ 10 տարվա նախագահության ժամանակ և նույնիսկ չէի պատկերացնում, որ մենք կարող ենք հասնել այդ վիճակին մեր հարաբերություններում Վրաստանի հետ։ Հիմա միակ ճանապարհն է սա, թե ոչ։ Ոչ, միակ ճանապարհը չի Հայաստանի համար, կա նաև ուրիշ ճանապարհ, ոչ հաճելի ինձ համար, բայց այնուամենայնիվ այդ ճանապարհը կա։ Եվ այդ ճանապարհը հետևյալն է։ Ընդունել թուրք ադրբեջանական սպառնալիքը որպես անհաղթահարելի գործոն և ենթարկվել այդ սպառնալիքին։ Եվս ճանապարհը, այո, գնալ Հայաստանի պլանավորված, այսպես ասած, աջարիզացիայի։ Գիտեք, Թուրքիան դադարելու է մեզ դիտել որպես իրեն ծրագրերի խոչընդոտ միայն մեկ պարագայով, եթե ունենա տոտալ ազդեսություն մեր քաղաքական գործընթացների վրա, մեր քաղաքականության վրա։ Սա ենթադրում է, որ Թուրքիան պետք է գերիշխող դիրքեր ունենա մեր տնտեսության մեջ և Թուրքիան պետք է լիարժեք ազդեսություն ունենա մեր քաղաքական էլիտայի վրա։ Երբ է սա հնարավոր, երբ որ ռուսական այդ ազդեսություն, այդ ներկայությունը այստեղ սկսի դադարել և սկսի փոխարինվել թուրքական ազդեսությանը։ Սա իսկապես ենթադրում է տոտալ, այսպես ասենք, ներկայությամբ և դոմինանտությամբ տնտեսական ոլորտում, հատկապես ստրատեգիական ոլորտում։ Եվ դա հնարավոր է, եթե Հայաստանը հրաժարվի Ղարաբաղից ընդհանրապես։ Սա այն նախապայմաններից է, որը այս ուղղությունը, այսպես ասենք, ալտերնատիվան Հայաստանի համար կարող է գործել։ Եվ այս քաղաքականությունը անկասկած աջակցություն ունենալու Միացյալ Նահանգների կողմից, քանի որ այն հակամարտությունը, որը կա այսօր հենց գլոբալ Ռուսաստանի և Արևմուտքի միջև, ուղղակի հուշում է, որ այս ճանապարհով կարելի է Ռուսաստանի ազդեցությունը հեռացնել կամ ավելի շատ մոտ բերել ընդհուպ միջև Ռուսաստանի սահմանը Կովկասյան լեռնաշղթայով։ Հիմա իմ ահազանգը, համադրելով բոլոր այն գործընթացները, որոնք այսօր ես տեսնում եմ, Հայաստանը անցել է այս երկրորդ տարբերակին։ Հայաստանը գնում է այս ճանապարով։ Տարբերություն այս ճանապարհների մեջ հետևյալն է։ Ռուսաստանին ձեռնտու է ունենալ հարավային Կովկասում ուժեղ դաշնակից, և մենք այդպիսին ենք եղել միջև այս վերջի պատերազմը, դաշնակից, որը գործոն է այս տարածաշրջանում։ Թուրքիային հետաքրքիր է ունենալ
չափազանց թույլ Հայաստան, քանի որ միայն այդ պարագայում Հայաստանը որևէ խոչընդոտ չի կարող լինել թուրքական հեռահար ծրագրերի իրականացման համար։ Տարբերությունը այս երկու ալտերնատիվաների մեջ սա է։ Բոլոր հարցումները ցույց են տալիս, որ մեր ժողովուրդը դեռ պատրաստ չի, այսպես ասենք, այսպիսի զարգացմանը, բայց Վրաստանի օրինակը եղել է իմ աչքի առաջ, եւ ես տեսել եմ, թե ինչպես ուղղակի 5-10 տարվա ընթացքում փոխեցին ցած շատ ակտիվ քարոշության մարդկանց տրամադրությունները եւ ինչ կարթի հակառուսականություն կար, քարոզվեց եւ արմատավորվեց նաեւ Վրաստանում։ Հիմա սա է։ Եվ պետք է ազնիվ լինենք եւ փորձել մեր ժողովրդի հետ, մեր կոմունիկացիայի մեջ ասել, որ կա այս ճանապարհը եւ կա այս ճանապարհը։ Այսօր կրկնում եմ իմ տպավորությունը, որ մենք գնում ենք հենց երկրորդ տարբերակով։ Ուզում եք այդ տարբերակը, թե չեք ուզում։ Բայց փաստը սա է։ Եվ խոսքը այստեղ նրա մասին չի, որ մենք հավատարիմ ենք, թե հավատարիմ չենք Ռուսաստանին։ Երբ որ պետական կամ միջ պետական կամ ազգային շահերից ենք խոսում, պետք է շատ սթափ հաշվարկ անել, ինչ ենք ստանում մի դեպքում, ինչ ենք ստանում մյուս դեպքում։ Խոսքը կրկնում եմ, հավատարմության մասին չի։ Խոսքը Հայաստանի ապագայի տեսլականի մասին է, թե որ տարբերակն է բերելու ավելի ուժեղ, ավելի կազմակերպված եւ իրենից գործոն ներկայացնող Հայաստանը տարածաշրջանում։ Գիտեք, մի բրիտանական ասացված կա, որը որոշ չափով սենց մշակույթային առումով բնութագրում է մարդկային հարաբերությունները, ասում են, ուզում ես հավատարիմ ընկեր ունենալ, շուն պահի։ Շատ հայտնի ասացված է բրիտանական, ռուսական մի հումորիստ, շատ հայտնի, Զադորնովը դա վերաձևակերպել է, եւս հետարքիր ձևով, որ եթե ուզում ես լավ ընկեր լինել, պարտադիր չի շուն լինես։ Ուրեմն, ստեղ խոսքը գնում է ուղղակի քաղաքականության մասին, խոսքը գնում է մեր պետական եւ ազգային շահերի մասին։ Այսպիսինն է պատկերը, ես փորձել եմ շատ սխեմատիկ ձևով եւ անկեղծ ներկայացնել, թե մենք ուր ենք, ինչ խաչմերուկի վրա ենք եւ ինչ սպառնալիքներ են կազմած մեր արջը։ Պան Քոչարյան, թեև միութենական պետության այդ գաղափարը այսպես պաշտոնական օրակարգում չէ, բայց վերջին շրջանում թե իշխանությանը, թե ընդդիմությանը սուր քննադատում են, որ կոշտ չեն արձագանքել այդ առաջարկներին, հայտարարություններին եւ չեն հայտարարել, որ Հայաստանի անկախությունը մեզ համար բացարձակ արժեք է։ Ձեր դիրքորոշումը միութենական պետության այդ հայցակարգին եւ մեկ հստակեցում, արդյոք ձեր նախագահության տարիներին նման քննարկումներ եւ առաջարկներ եղել են, թեկուզ կուլիսային մակարդակով, շնորհակալ եմ։ Կարո՞ղ եք հստակեցնել, ինչ առաջարկի մասին է խոսքը։ Գիտեք, Լուկաշենկոյի հարցազրույցը որպես առաջարկ չեմ կարծում, որ միգուցե միանգամից սկսեմ Լուկաշենկոյից։ Լավ եմ ճանաչում իրեն, կարելի է Լուկաշենկոյին ընդունել, չընդունել, հարգել, չհարգել, բայց մի բան փաստ է, ինքը ասում է այն, ինչ մտածում է։ Միշտ չի, որ պետության ղեկավարը պետք է ասի այն, ինչ մտածում է, բայց ինքը ասում է այն, ինչ մտածում է։ Ինձ համար մի քիչ անհասկանալի էր այն բուրը արձագանքը, որը Հայաստանում տեղի ունեցավ իշխանության իշխանական թիմի կողմից, որովհետև այնինչ ասում էր Լուկաշենկոն, հնարավոր չի ուղղակի համեմատել այն ամենի հետ, ինչ ասում էր Ալիևը Հայաստանի նկատմամբ։ Զրո արձագանքով Հայաստանի կողմից։ Ինչի են ակտորացել Լուկաշենկոյի պարագայում, իհարկե չպետք է այդ տոնով ասեր, որ իմ կարծիքը որոշակի կարգ կորեկտության, այսպես
Բարոյ նախագահ, հարցը վերաբերում է Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորմանը, Ալիևը գիտենք հայտարարում է հարցը փակվել է, Մինսկի խմբի համանախագահ երկրները շարունակում են ասել, որ պետք է կարգավորվի, ինչ է կարծում, ինչպիսին է իրավիճակը հիմա եւ արդյոք Հայաստանի իշխանություններից ինչ որ բան կախված է այդ գործընթացը սկսելու համար, ընդհանրապես ինչ իրավիճակում է հիմա այս քաղաքական գործընթացը, շնորհակալ եմ։ Իմ տպարությունը, որ Հայաստանի իշխանությունները այդ թեմայից չեն ուզում խոսալ ընդհանրապես։ Եվ նպատակը հետևյալն է, որ մեր հանրության մոտ, նաև Ղարաբաղում, այս հարցում իրենց հետ որևէ հույս չկապեն։ Այն դեպքն է, որ ասում եք, եկել եմ, այն անեկդոտի պես էլ, ասեմ, որ իմ հետ հույս չկապեք։ Եվ սա աշխատելու է, ես ձեզ ասեմ։ Մեկ տարի, մեկ ու կես, երկու տարի Ղարաբաղից չխոսալով ընդհանրապես տպավորությունը ստեղծվել է, որ հենց Ղարաբաղի հարցով հարցի հետ մենք այլևս էլ առանձնապես կապ էլ չունենք, եթե հարցեր կա, գնացեք ռուսների հետ քննարկեք, էլի խաղապաների իրենք են, անվտանգության երաշխավորողները իրենք են, ես կարծում եմ արվում է գիտակցաբար։ Հիմա ինչ վերաբերում է բանակցային գործընթացին Մինսկի խմբի շրջանակները։ Ես մեկ-մեկ ուզում եմ պատկերացնել այդ բանակցությունների առաջի փուլը։ Հանդիպեցին մեկ սեղանի շուրջ, հանդիպեցին Ղարաբաղի հարցի բանակցությունների սենց ապագան որոշելու համար։ Ինչի մասին են խոսելու։ Օրինակ Հայաստանի պատվիրակությունը կամ պատվիրակը ինչ թեմա է քննարկելու, դու կարող ես ինձ որևէ մեկը ուղղակի բացատրել։ Ինչ տարբերակ են քննարկելու։ Ոնց որ մեր լրագրողներն են անում նախկին, կներեք, մեր պատգամավորները խորհրդարանում, ադրբեջանական կողմը այսպես ձայնագրությունը դնելու է, միացնելու է, ասում է ձեր ղեկավարը, ընդունում է եւ ամբողջ հայ ժողովրդին համոզում է, որ տարածքային ամբողջականությունը Ադրբեջանի վաղուց ճանաչված է Հայաստանի կողմից։ Երկրորդ կետով այդ նույն բանը սխմելու են ձայնագրությունը, ասելու են ձեր ղեկավարը ընդունում է, որ երբևէ նույնիսկ տեսական 16 թվից, եթե չեմ սխալվում, նույնիսկ տեսական շանսեր չի եղել քննարկել Ղարաբաղի կարգավիճակը Ադրբեջանից դուրս։ Եվ ընդհանրապես ձեր ղեկավարը կասկածի տակ է դրել Ղարաբաղի հայկականությունը։ Ինչ են քննարկելու։ Մի հատ կարող ինձ բացատրել։ Ես այդ բանակցությունների մասնակցել եմ շատ եւ շատ անգամներ։ Առաջի բանակցությունները, որտեղ Ղարաբաղի պատվիրակությունը մասնակցություն ունեցել, Ռոմում, ես այդ բանակցությունների մասնակից եմ եղել Բարի Սարաշանյանի հետ։ Հիմա ես, անկեղծ ասեմ, մեծ անհանգստությամբ եմ սպասում այդ բանակցությունների, նույնիսկ մտածում եմ, հիմա դրանք պետք են, թե պետք չէ։ Թուրքիայի հետ հարաբերությունների հաստատմանը ես երբեք դեմ չեմ եղել։ Իրականում երբեք ես դեմ չեմ եղել։ Բայց այդ հարաբերությունների հաստատումը կա բնական, ունի բնական ընթացակարգ։ Նոտաներով իրար հետ փոխանակվում են, դիվանագիտական հարաբերություններ են ձևավորվում, դեսպանատներ են բացվում եւ սկսում են քննարկել այդ մակարդակի վրա, թե ինչ կարգով մենք կարող ենք հաղթահարել այն խոչընդոտները, որոնք կան երկու երկրների միջև, եւ այլ եւ այլ։ Ինչ է հիմա կատարվում, ինձ համար հասկանալի չէ։ Ըստ էության այն ֆորմատը, որը այսօր ես տեսնում եմ, սա ոչ թե մենք բանակցում ենք Թուրքիայի հետ, մենք բանակցում ենք Թուրքիա-Ադրբեջան ըստ միավորի հետ, օրակարգը ձևավորելու է Ադրբեջանը, այդ Ադրբեջանի կողմից ձևավորված օրակարգը հնչեցվելու է Թուրքիայի կողմից։ Սա լավ տեղ մեզ չի տանելու, սա ճիշտ ճանապարհ չի երկու հարաբերությունների հաստատման համար։ Հիմա ինչ ենք մենք
ունենալու սահմանների բացումից հետո։ Վտանգը մեծ է։ Մի շարք ապրանքատեսակների համար, եւ ապահովությունների եւ ոլորտների համար բավական պրոբլեմային է լինելու։ Որոշակի շոկ է ապրելու մեր տնտեսությունը առաջին միգուցե 2-3-5 տարվա ընթացքում։ Այդ փորձը կար Բուլղարիայի հետ, ինչ էր կատարում, երբ սահմանը բացվեց, երբ թուրքական ապրանքները ուղղակի ներխուժվեցին Բուլղարիայի տարածք։ Լրջագույն պրոբլեմներ ենք ունենալու։ Ես չեմ լսել որևէ գնահատական, այսպես հաշվարկ, թե ինչ հետևանքներ է ունենալու սահմանի բացումը եւ ինչպես ենք մենք պաշտպանելու մեր շուկան։ Չկա։ Այն նախարարությունը, որը պետք է այդ հաշվարկը անի, ոնց որ անվանել են հույսի նախարարություն եւ ինչ որ որոշակի ասենց հումորային անկալում ունի, բայց փաստը մենք լրջագույն վտանգի առջև ենք կանգնած, որևէ մասնագիտական պրոֆեսիոնալ արձագանք մենք չունենք։